Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանն ու երեխաները, այս պահին տանում են ջրծաղիկի հիվանդություն։ Նախ հիվանդացել է Լիլիթի դուստրը, ապա որդին և հիմա է Լիլիթը։ Վերջինս ներկացրել է իր դեմքը ջրծաղիկի հետքերով, որը ներկայացնում ենք ձեզ։ Հիշեցնենք, որ Լիլիթը խոստովանել է, որ ջրծաղիկը իր մոտ դժվար է ընթանում, ամբողջ երեսը սարսափելի բշտիկներով է պատվել։ Լիլիթի խոսքով հիվանդությունը նաև ազդել է իր հոգեկանի վրա, քանի որ իրեն հայելու առջև տեսնելիս արտասվում է։ Լիլիթն ամեն պահ սպասում է, որ ամեն ինչ կգնա դեպի լավը, սակայն դեռ այդպես չի լինում։ Ավելին, հաղորդավարուհին կաթիլայիններ է ստանում, որպիսի մաքրի արյունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։